Մխիթարյանից, որ մեզ օգնել ա, շատ շնորհակալ եմ։ Աստված թող իրան օրհնի։ Էլ ինչով եք զբաղվում դուք, գյուղը ոնց տեսա շատ հարմար տեղ ա անասնաբուծության համար։ Ու կով չէիք ուզել, ոչխարներ ուզեցիք, չէ՞։ Ոչխար Եվ ուզեցի, պատճառը ինչու կով չուզեցիք, այ սովորաբար բազմաանդամ ընտանիքներին շատ ավելի ձեռնտու ա կով ունենալ։ Ես ճիշտն ասած կով էի ուզում, իմ ամուսինը ասեց ոչխար, դրա համար դիմեցինք ոչխար, որ ինքը, ես իմ շատ ա սիրում էլի ոչխարաբուծությունով զբաղվել։ Ամուսինը հիմա ինչով ա զբաղվում։ Աշխատում եմ դպրոցում։ Հա, դե շատ կուզեմ, որ շատացնեմ, ավելի բարգավաճեն։ Հղի են, չէ՞, ոչխարները։ Հա, հա։ Ոչխարները հղի են։ Շատ լավ։ Իսկ կարելի ա գնանք ոչխարներին էլ նկարեմ։ Անպայման։ Համեցեք։ Այս ոչխարներն ա, այս նկարենք, Մխիթարյան Դավիթից օգնել ա։ Մեկը 1000 դառնա։ Շնորհակալություն, շատ շնորհակալ ենք, մենք ձեզանից դե շնորհակալ ենք։